այս պատերազմը ավելի շատ է ընդգծված ճիշտ գրագետ ուղղով մտածված պատերազմ վարելու։ Եվ ուզում եմ հավաստիացնել մեր հայրենակիցներին, որ Արցախի Հանրապետության նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ այդ պատերազմը իրոք մենք տանում ենք մտածված, որպեսզի ամեն մի քայլ, ամեն մի գործողություն հետևանքով, ամեն մի օպերացիա հետևանքով մենք ունենանք ավելի քիչ կորուստներ։ Հիմա ասեմ, որ Ալիևը պատրաստ էր արկածախնդրության 2016 թվականի ապրիլյան պատերազմին։ Ալիևը նաև, Իլխամ Ալիևը նաև գնաց Տաուշյան այդ լոկալ պատերազմին, արկածախնդրության գնաց։ Կարծում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին իրեն Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը իրեն ստիպել է գնալ այդ արկածախնդրության։ Ինչևէ, իշխանապողություն Ադրբեջանում ես տեսնում եմ հնարավոր երկու տարբերակները։ Առաջին, Իլխամ Ալիևը իշխանությունը փոխանցում է կնոջը, դուք գիտեք, որ նա փոխնախագան է, որը այս պահին շատ քիչ հավանական է իմ կարծիքով, որ դրա համար ընտրություններ ասկացնելու համար պետք են խաղաղ պայմաններ, չէ, ընտրական օրենսգիրքը պետք է գործի, ընտրական տեղամասներ, բան, որը պատերազմական իրավիճակում շատ քիչ հավանական է։ Եվ երկրորդ, կարծում եմ, նաև արդեն Իլխամ Ալիևը չկա իշխանության ղեկին, որտեվ ցանկացած առաջարկ, որը արվում է ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահող երկրների կողմից, Ռուսաստանի կողմից կլինի, Ֆրանսիայի կողմից կլինի, Ամերիկա Միացյալ Նահանգներում պարզ է, նրանք պատրաստվում են հերթական նախագահական ընտրություններին, միշտ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախագահ Իլխամ Ալիևի գլխավորությամբ, ասում եմ, որ այդ բանակցություններին պետք է մասնակցեն նաև Թուրքիայի ռազմաքաղաքական ներկայացուցիչները։ Կարծում եմ, այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև շատ կար ժամանակամիջոցում, ԹԽՄ, Ստեփանակերտում կամ Շուշիում, միջազգային հանրությունը տեսա, որ դա ձախողվել է, հետևաբար ձախողվել է, նա պիտի հեռանա։ Գուցե արդեն հեռացված է, որովհետև մենք պատերազմը վարում ենք և արդեն աշխարհին է հայտնի, որ կառավարվում է Թուրքիայի կողմից և թուրքական բարձրաստիճան սպաններ են ներգրաված այս պատերազմում։